Հայաստանի 3-րդ հանրապետության բոլոր իշխանությունները մինչև 2018 թվականը եղել են կոռուպացված։ Առաջին этаպում մինչև 1996 թվականը գործող իշխանությունը բռնի միջոցներով թալանեց երկիրը եւ հողին հավասարեցրեց 70 տարիների ընթացքում ժողովրդի կողմից ստեղծված հզոր եւ զարգացած տնտեսության բոլոր ճյուղերը։ Երկրորդ этаպում 1996-ից 2001 թվականներին Սերժի կողմից երկու ուժային կառույցների միջոցով ստեղծվեց կազմակերպական նոր տիպի մաֆիայի ընտանիք, որի առանցքում իր հարազատներն էին Ղարաբաղցիները, տեղի խուժանը եւ հանցագործ աշխարը։ Երրորդ этаպում 2001 թվականից սկսած ստեղծվեց ավելի մեծ մասշտաբների հասնող քոչի մաֆիայի ընտանիքը, որի առանցքում իր հարազատներն էին մի քանի տեղացի խոշոր օլիգարխներ եւ դաշնակները։ Երկրորդ եւ երրորդ этаպի մաֆիայի կլանին շատ արագ հաջողվեց դուրս մղել մինչեւ 1996 թվականը անկազմակերպ ու անուղեղ գործող թալանչիներին, որից հետո Հայաստանը բռնազավթվեց Ղարաբաղյան երկու կլանի պարագլուխներ Սերժի և Քոչի կողմից։ Հիշեցնեմ, նրանց դիրքերն ամրապնդվեց 1999 թվականի հոկտեմբերի 27-ի վճռագործությամբ, սակայն այնինչ սկիզբոնի ունի նաև ավարտ, հատկապես երբ խոսքը վերաբերում է մաֆիային, սիրելի հայրենակիցներ, շատ շուտով դուք ակնհայտես կլինեք, թե ինչպես են Սերժի և Քոչի կլաններն իրար հոշոտում, կարելի ասել արդեն այդ գործընթացն սկսված է։ Վանեցյանի և Սերժի դավադրություններն ընդդեմ թիվ 1 ամբաստանյալի արդեն իսկ պատուղներն են տալիս։ Պատահական չէ, որ Քոչեն իրեն հենարան է ընտրել դաշնակներին, նա դա արել է, որպեսի դաշնակների միջոցով կարողանա դիմակայել Սերժին և իր ՀՀԿ-ին։ Չնայած Քոչը լավ էլ հասկացել է, որ շարքային ոստիկանից ճողոպրող շարքային ժուլիկ խրիկները հանած իշխանիկն ու մյուս դաշնակներն ավելի ատելի են և մերժված ժողովրդի կողմից, քան ինքը, ավելին ասեմ։ Սերժը, Միշիկը, Վանեցյանն ու Վիտալիկը սկսել են դաշնակներին որսալ, իսկ շարքային դաշնակներն իրենց հերթին սկսել են չվստահել գերագույն մարմնի անդամներին, որոնց միայն անձնական շահերն են հետաքրքրում։ Այնպես որ ամբաստանյալ Քոչը մտածելու ավելի շատ բան ունի, քան Սերժը, քանի որ նա բոլոր ժամանակների թիվ 1 դավադիրն է։ Ժողովուրդ ջան, նրանք թողարխային իրար հոշոտեն, կարևորը մենք լինենք զգոն և միասնական։ Մենք ժողովուրդն է Տերը մեր երկրի։ Եվ իրոնիան ստեղ հենց դրանում է, որ ամենակշատ կաշառքը և կարող եմ ասեմ ընդհանուր այդ կաշառքների մեծ ամասնությունը, գեր մեծ ամասնությունը տրվել է պատիվ չունեմի և Հայաստան դաշնքի կողմից։ Այսինքն նրանք խախտում են օրենքը, այն ամնաբազերով, և գնում են դատարան, ասում են տեսեք օրենքը խախտվել է, ուրեմն կազմակերպիչը լավ չի, ուրեմն ամեն ինչում Նիկոլն է մեղավոր։ Սա երկու նպատակ է հետապնդում, ժողովրդյան, նպատակը հիմնականում Հայաստան դաշինքի, սենց ասեմ, որովհետև պատիվ չունեմ, նա շախմատի քայլերով է շարժվում և իմ կարծիքով նա ընդհանրապես նպատակ չունի, որ այս ընտրությունները չեղյալ համարվեն, որովհետև պատիվ չունեմ շատ խելացի ձևով 7%-ն է չհավաքած մտել ազգային ժողով։ Բայց ընտրություններից հետո շատ կարևոր է, որ նրանք պոզիցիա բռնեն այդ հների կողմը և ցուցան, որ այո, մենք լինենք և մենք ներկայացնում ենք ընդդիմություն։ Ուրեմն մեր ուշադրությունը ավելի շատ պետք է լինի Հայաստան դաշինքի վրա, ու հիմնականում այնտեղ 3 մարդ, 3 խումբ կա, բայց մեկին կցեսենքով մնում է 2 կարևոր. Քոչարյանը, որ ունի ռեսուրսները և փողը և ուժը և սև պատմությունը և դաշտակները, ամենաջախջախիչ և վնասակար սեկտան հայերի և Հայաստանի համար այս անցած 100 տարվա մեջ։ Ուրեմն Հայաստան դաշինքը դիմել է սահմանադրական դատարան, այստեղ 2 նպատակ կա, առաջին նպատակը հենց Քոչարյանինն է, անձնական նպատակը, դա այն է, որ ինչ իր ձևով փորձի սահմանադրական դատարանին այն աստիճանի հասցնի, որ այս սահմանադրական դատարան ասի այո, ընտրությունները կեղծիքով են եղել ու չեղյալ եմ համարում։ Ամենա բարձրագույն դատարանն է Հայաստանի, այսինքն դրանից բարձր չկա, որ ասեց, ուրեմն ասեց։ Երկրորդ նպատակը նաեա, որ Էլի Քոչարյանը, բայց Հայաստան դաշինքինն էլ, իր մարդկանցն էլ, իր տղուն էլ հեսկում է, որ նորից ձգձգեն, հետաձգեն տարբեր խոչընդոտներ առաջացնեն, դատի առումով, ցնցումներ առաջացնեն երկրի մեջ, և այլն, և այլն։
Ուրեմն այդ երկրորդի առումով ասեմ, դա չի հաջողվի, որովհետև ամեն ենքայլերը, որ պատգամարմինները եւ պարոն Փաշինյանը ինքը անում է, տանում է նրան, որ այդ ցնցումները չեն լինելու։ Այն օրինակ երեկվա հանդիպումը Պուտին Փաշինյան, որտեղ Պուտինը մի քանի անգամ կրկնեց, որ Փաշինյանը ճիշտ ձևով ընտրվել է եւ ժողովրդի ընտրյալն է եւ այլն, դա հենց այդ փաստերից մեկն է, որը ցույց է տալի, որ հանրային այդ ինտերնացիոնալ կարուսները եւ ուժերը բոլոր արդեն ընդունել են եւ չեն սպասում ինչ-որ փոփոխություն։ Նրանք արդեն նրանց իրենց պլանները կազմակերպել են այն հիմքի վրա, որ Փաշինյանը ընտրվել է եւ գերմեծամասնություն ա պարլամենտում, այսինքն ինչ ուզի անելու է։ Երկրորդ մասով էլի այդ ցնցումների նայա, որ այո, ցնցումներ կարող ա լինեն, ժողովուրդ ջան, բայց այս ցնցումները ոչ թե հակապետության ա լինելու, այլ լինելու է հակա Հայաստան դաշինք։ Իրան սրած բիզը մնացածի համար ներերգություն եմ խնդրում, դուք արդեն ինտերնետ հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Ցնցումներ լինելու են վաղը ինչ որ ձևով, բայց շատ շնորհքին, որովհետև հայ ժողովուրդը, ես կանխատեսում եմ, որ վաղը ինչ որ մի մաս ժողովրդի, որը ներկայացնում է հայ ժողովրդին իսկապես, գնալու է եւ ազգային ժողովի այդ համանդրական դատարանի դիմաց ցույցի ակցիայի կերպով այնտեղ ներկայալինելու եւ ցուցադրելու է, որ նրանք իմաստուն են եւ հասկանում են, որ ստեղ սադրանք է եւ հանկարծ համանդրական դատարանը մտքով չպետք է անցկացնի, որ ինչ որ հակաժողովրդաբարական եւ պրո հների թալանչիների մարդասպանների համար որոշում կայացնի։ Այսինքն ցնցումների մասը արդեն եղեք, եթե լինեն, լինելու է, ասենց ասեմ, մեր կողմից, ժողովրդի կողմից։ Մյուս մասը, որը նպատակ է այդ ապնդում, որ Քոչարյանի, արեք ասենց ասեմ, ժողովուրդ ջան, պատկերացրեք, վաղը համանդրական դատարանը հելնի ու ասի, գիտեք ինչ կա, Քոչարյանին եւ պատիվ չունեմին, ասի պատիվ չունեմ եւ Հայաստան դաշինքին վատ են վերաբերվել եւ կառավարությունը դա միտումնավոր ա արել, այսինքն ընտրությունները չեն հիար, սենց այսքան մեսքան ենքում, ու ասենք չեղյալ համար են, պատկերացնում եք ինչա կատարվելու, ինչա կատարվելու ոչ թե պետության համար, ինչա կատարվելու այդ հների համար, այս հները քայլ են արել, բայց իրանք էլ արդեն որ ասում որ ավելի առաջ են գնում, հասկանում են որ սխալ քայլ են արել։ Պատկերացրեք մի վարքը, որ ընտրությունները չեղյալ համարն են, ժողովուրդը միա ցնցումներ, այս հներին քլնգել, այս կոմենկո